Հարքորը, որդուն և Սուրբ Օրհուն, ամեն։ Մենք աղոթում ենք մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, այս լարված իրավիճակի համար և տիրոջ ողորմությունով որոշ լարվածությունը շատ քիչ, բայց այսպես թուլացավ, շարունակենք աղոթել, որպեսզի Տեր Աստվածը ավելի մեր ժողովրդին ողորմություն անի և այս չարիքից ազատի։ Մեր որպես քրիստոնյաներ շատ լուրջ գործ ունենք, շատ լուրջ պաշտոն ունենք, շատ լուրջ կոչում ունենք մեր Տեր և Կրկիչ Հիսուս Քրիստոսի կողմից։ Մենք բոլորս ամեն ազգի քրիստոնյա պատասխանատու է իր ազգի համար, որովհետև այդ ազգի քրիստոնյային այդ Տեր Աստվածը դրել է ազգի մեջ, որպեսզի աղ լինի և լույս լինի։ Դրա համար այս պատգամի մեջ, որ կարդում էինք քույրերին, որ Տեր Աստվածը տվել էր, մեղքի մասին էր խոսում, ոչինչ չի կարող մեզ հեռացնել Աստծուց, ոչ մեր տարիքը, ոչ մեր հոյը, չաղությունը, նիարությունը, ոչ մեր սեղը, ոչ հիվանդությունը, ոչ դժվարությունը, ոչ աղքատությունը, ոչ հարստությունը, մեզ ոչինչ չի կարող հեռացնել Աստծուց, մեկ բան կա, դա մեղքն է, որ մեզ, մեր և Աստծո միջև պատնեշատում, դրա համար Տեր Աստվածը միշտ մեղքից է խոսում, որպեսզի մենք մեր մեղքերից ազատագրվենք, որպեսզի այդ արգելքը վերանա իմ և Աստծո միջև հարաբերության, որպեսզի Տեր Հիսուս Քրիստոսի թափված արյունը Իսուս չլինի մեր վրա, որպեսզի մենք հանկարծ չլինի, որ ոտնատակ տանք այդ արյունը, այդ թանկ արյունը, այդ անգին արյունը և ուրեմն այն կոչումը, որով Աստված կանչել է մեզ, մենք Իսուս տեղը լինենք։ Մենք ապրում ենք այս երկրի վրա, բայց մենք չենք ապրում այս երկրի համար։ Մենք ապրում ենք հավիտենական աշխարհի համար, հավիտենական կյանքի համար։ Երիտասարդներին հավիտենականությունից խոսելը մի քիչ անշնորհակալ գործ է, որովհետև երիտասարդ տարիքում թվում է, թե կյանքը հավիտենական է, դու երբեք չես մեռնում, բայց այդ այնքան արագ անցնում է, որ հավատացնում եմ ձեզ, չգիտեմ կհավատաք, թե չեք հավատաս, երի երիտասարդներ մանուկներ, բայց կարծես երեք էր, որ ես էի երիտասարդ կամ մանուկ, այսօր արդեն 50 տարեկան եմ, մի քանի վայրկյան էլ կանցնի, կմեռնեմ։ Այս կյանքը իրոք շատ արագ անցնում և մենք պետք է այս կյանքում ապրենք, որպեսզի նախապատրաստվենք հավիտենականի համար։ Պողոս Առաքյալը Թեսալոնիկեցիներին գրում է այսպիսի խոսքեր. «Միշտ ուրախ եղեք, անդադար աղոթեցեք, ամեն ինչում գոհություն մատուցեք, որովհետև սա է Աստծո կամքը ձեզ համար Հիսուս Քրիստոսով, հոգին մի մարեք, մարգարեությունները մի արամարեք. Ամեն բան փորձեցեք և բարին ամուր բռնեցեք, չարի ամեն մի երևույթից տեղու մնացեք. Եվ խաղաղության Աստվածը ինքը թող ձեր բոլորին սրբացնի և ձեր հոգին, անձը և մարմինը ամբողջապես անհրաժեշտ պահի մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի կարուստը. Ամեն»։ Անդադար աղոթեցեք։ Իրոք Աստված մեզ պատգամ է տալիս անդադար աղոթելու։ Մենք կարող ենք խոստովանել, որ այսպես չի, բայց մենք կարող ենք այս բանը փորձարարել մեր կյանքում, մենք կարող ենք իրոք անդադար աղոթել, մեր գործերից չկտրվելով, մեր առօրյա հոգսերը փոխելուց, մենք միշտ կարող ենք մեր մտքի մեջ աղոթ քանել, կանչել Քրիստոսի անունը։ Բայց նաև Տեր Աստված ուզում է, որ հատուկ նպատակների համար, հատուկ բաների համար մենք աղոթ քանենք։ Եվ մենք աղոթում ենք և տեսնում ենք, որ Սուրբ Հոգին որոշ մարդկանց պատգամներ է տալիս և հետաքրքիր է, որ որպեսզի մենք չկասկածենք, որ Սուրբ Հոգին է տվել, նույն պատգամը տալիս է տարբեր մարդկանց և սա այսպես թերահավատների համար լավ վկայությունը, որպեսի թերահավատությունը թողնեն և մարգարեությունները չարհամարեն։
ժամերը, ժամանակները Տեր Աստծո պիտի մենք ապրում ենք, մենք պետք է ապրենք հավիտենականի համար, բայց երբ կմտնենք այդ հավիտենական կյանքը, այդ դա Աստված գիտի եւ ընդհանրապես անդադար աղոթեցեք, երբ որ մենք աղոթում ենք, մենք ակնկալում ենք աղոթքերի պատասխան։ Կարծես բարձ կլինի մեզ աղոթքերի, եթե մի բան ենք խնդրում Տեր Աստծուց, բարձ կլինի մանը, երբ որ Աստված տալիս է այդ մեր խնդրանքը, չէ՞։ Բարոր չի տալիս, այդ դեպքում ինչ բարձ մենք պետք է ունենանք։ Սրբերը ավարտացնում են, որ այս աշխարհում չի տալիս, մյուս կյանքում կտա։ Այդ վարձը տեղափոխում են մյուս կյանք և չեն դադարում աղոթելուց։ Ինչպես Աբրահամը, Իսահակը, Հակոբը խոստումներ ունեին, բայց չստացան այդ խոստումը, և Պողոս Առաքյալը այս մասը մեկնելով ասում է, որ իրանք որպես պանդուխտներ ապրեցին այս երկրի վրա, որովհետև այդ խոստումները չնայած ունենալով, իրանք գիտեին, որ ավելի լավ բան է իրենց սպասում։ Աբրահամը չտիրացավ այդ երկրին, չնայած Տեր Աստծո խոստացել էր, Հակոբը չտիրացավ, Իսահակը չտիրացավ, բայց իրանք այդ խոստումները ունենալով ավատով սպասում էին ավելի մեծ խոստումների, այսինքն այդ երկրի այդ փոքրիկ, որ հիմա Իսրայելն է, Իսրայել պետք է, Իսրայել հողը իրանք այդտեղ պանդուխտ ապրեցին, բայց Աստված ավելի մի մեծ երկնային Իսրայելը տվեց, երկնային Երուսաղեմը տվեց իրանց։ Մենք աղոթում ենք, Աստված մեզ վարձատրում ապատասխանելով մեր աղոթներին, բայց երբ որ մենք չենք ստանում մեր ուզածը, մենք պետք է Աբրահամի ավատով հավատի նման հավատանք, որ մենք այդ վարձքը ստանալու ենք, բայց մյուս կյանքում։ Եթե սա կոչվում է հավատ։ Եվ տեսնում ենք, որ մարդիկ մտածեցին, այսօր մենք ամբողջ, այսօր Փառք Աստծո, բոլորս համարյա հեռուստացույց ունենք և տեսնում ենք ինչ է կատարվում աշխարհում, նայում ենք, որ այն երկրները, որոնք ժամանակին Քրիստոսին ընդունել էին որպես Տեր և Փրկիչ, զարգացել էին, այսպես հասարակությունը զարգացել էր, թե մշակույթը, թե տնտեսությունը և այլն, այս ինչ-որ պահ եկավ, մտածեցին առանց Աստծո ավելի լավ կլինի, որ ապրեն, և թողեցին Աստծուն, և տեսնում ենք, որ դատարկ տեղ երբեք չի մնում, և տարբեր տեսակի սատանայի խապկանքներով, տարբեր տեսակի գաղափարներով լցվեց այդ տեղերը, և այս տերորիզմը, այս դաժանությունը, այս ամեն տեսակի բաները սանայա, որ մարդիկ չուզեցան Աստծուն, Աստծո հետ ուրեմն ապրել, իրանք ավելի նախընտրեցին մի հասարակություն ստեղծեն, որ այս երկիրը վարել է։ Ես, եթե հիշում եք Սուրբ Գրքում աշխարհի վերջի նշանները, որ տալիս է, որոշ նշաններ կա, որ ասում է, օրինակ, անհավատությունը պետք է շատանա, և մենք տեսնում ենք, որ այսօր անհավատությունը շատացել է։ Մեկ ուրիշ նշան կազմակերպությունը շատ պետք է զարգանա, աշխարհի վերջի նշաններից են սրանք։ Եվ ասում է, մարդիկ շատ պետք է ճամփորդեն, սա էլ աշխարհի վերջին նշաններից։ Ես մտածում եմ, ինչ կապ ունի անհավատությունը շատ ճամփորդելու հետ։ Կարծես թե ոչ մի կապ չունի, բայց պաստորին կապ ունի, և կապը գիտեք որն է։ Մարդը ասում է, թե այդ երկինքը ես չեմ հավատում, որ երկինք կա, կա կամ չկա, չգիտեմ, բերեք այս երկիրը վայել եմ։ Ոնց պիտի վայել այս երկիրը, տարբեր երկրներ գնալով, ամբողջ աշխարհը եթե հնարավոր է շրջելով, լավ ուտելիքներ ուտելով, շատ ճորակներով, այսինքն հավիտենականը թողած, այսօրվա մարդկությունը ուզում է այս երկիրը լիովին վայելի, ամբողջությամբ վայելի, այս ցավոք սրտի։ Ես տեսնում եմ այս նույն բանը այսօրվա հավատացյալներիս մեջ։ Ես մի տեղ եմ աշխատում, որտեղ մարդիկ կան, որոնք գործնականորեն ինքնաթիռների մեջ են ապրում, և ես իրանց ասել եմ, նենց չի, որ իրանց հետևից խոսում, իրանց դեմքին ասել եմ ես տանը, ես դեմ չեմ ճամփորդել իհարկե, և բաներ կա, որ անհրաժեշտ է, որ ինչ-որ մեկը ինչ-որ տեղ լինի, սեմինարը ես ինչը հրավիրում են, գնում ես և այլը, սա Աստծո հարկն է, բան չունեմ ասելու, բայց ես դրա մասին չեմ ասում, ասում եմ, որ մարդիկ նպատակ են դրել, վայելել այս երկիրը ամբողջությամբ, վայելել ամբողջ հաճույքները հնարավոր և անհնարին թույլատրելի և անթույլատրելի վայելել, ինչի համար, որովհետև չեն հավատում, որ այնտեղ Աստված մեզ սպասում է ավելի մեծ վարձքով, քան թե մենք կարող ենք խաղել այս երկրից, և մենք մեր վրա հավատացյալի անունը վերցնելով իրականության մեջ մենք ապրում ենք անհավատի պես։ Մենք այսօր քրիստոնյաներ ենք, որ առաջի դարի քրիստոնյաները տեսնեն մեր կյանքը,
ասեմ, որ իրան ժամանակվա հեթանոսները ավելի քրիստոնյան եղել, քան ասեմ մենք։ Մենք մենակ անուն ունենք քրիստոնյայի, այսպես ասած քրիստոնեական շուղեր ենք հագել, բայց մեր ներսը, մեր այդ շուղերի ներսում հեթանոս է բնակվում։ Մեր մտածելակերպը, մեր սրտի ցանկությունները, մեր կյանքը, մեր ամեն ինչը սա է ցույց տալիս։ Ցավոք սրտի է տեսա։ Բայց մենք կարող ենք փոխվել, եւ Աստված հույս ունի մեր վրա, որ այսպես պատգամներ ա տալիս։ Եթե հույսը կդրած ուներ, ոչ մի պատգամ չէր տա։ Եվ առաջա քրիստոնյաները աշխատել են հաճույքներից հեռու մնան։ Ոչ թե հաճույքը վատបាន, Աստված ա ստեղծել այս երկիրը, որպեսզի հավատացյալները վայելեն։ Ուղղակի հաճույքի մեջ շատ լուրջ վտանգ կա։ Գիտեք այդ վտանգը որն է։ Մարդը սիրում ա այս երկիրը, այս ժամանակավոր կյանքը։ Այդ հաճույքով պատմվում ա այս ժամանակավոր կյանքի հետ։ Դրա համար լուրջ վտանգ կա։ Դրա համար քրիստոնյաները, լուրջ քրիստոնյաները, այս բանը հասկանալով ծոմեր են պահել, այսինքն իրանք զրկել են ուտելիքի հաճույքից, հա։ Ուրիշ տարբեր բաներ են արել, այս բաները չարչարել եւ այլն, ոչ թե իրանք մազոխիստ են եղել, չգիտեմ ինչ են եղել, ուղղակի որոշել են իշխանավորա քիչ այս երկիրը քիչ վայելեն, որպեսզի հոգեով կապնվեն եւ վայելեն հավիտենական Իսուսը։ Եվ ասում եմ ամեն ինչում գոյություն մատուցեք, որովհետեւ սա է Աստծո կամքը ձեզ համար Իսուս Քրիստոսը։ Ինչ չանշանակում ամեն ինչում գոյություն մատուցել, այսինքն կյանքի բոլոր պարագաներում մենք պետք է գոհ լինենք Աստծոյից։ Հիմա դու ուզում ես ամուսնանաս, բայց չես ամուսնացել, ո՞նց պետք է գոհ լինես։ Չի ստացվել, հա՞։ Կարո՞ղ ես մտածել, որ ի՞նչ լավա, որ դեռևս չեմ ամուսնացել, ես ավելի շատ ժամանակ ունեմ ինձ Աստծուն նվիրելու։ Կամ ամուսնացել ես, կինդ կամ ամուսինդ անհաջող մեկն է, ենթադրենք, հա՞։ Ինչ պետք է գոհ լինես։ Աստված հնարավորություն է տալիս քեզ, կարող ես մտածել, որ իր համար աղոթք անես, դու լավ օրինակ լինես կնոջդ կամ ամուսնուդ համար, հա՞։ Չի լսում քեզ։ Աստված հնարավորություն է տալիս, որ դու հասկանաս, որ դու էլ Աստծուն չես լսում, եւ ոնց որ քո սիրտն է դառնալու, հենց էլ դու Աստծուն ես դառնացնում։ Այսինքն մենք ամեն պարագայում իրոք կարող ենք գոյություն մատուցել, եթե ճիշտ ապրենք։ Ես ես մի քանի օր մեկ ամիսա լուրջ ցավեր ունեմ ներքին օրգաններից, չգիտեմ ինչի, եւ ամեն անգամ աղոթք եմ անում եւ տեսնում եմ, որ ես փոքրակություն եմ ցուցաբերում այդ աղոթքների ժամանակ։ Այդ ցավերին չեմ դիմանում, եթե լասում հիմա ինչ ճիշտ գոյություն մատուցեմ, ցավում ա մեռնում, ես գիշերը չեմ քնում, ասեմ փակես դրաստած որ ցավում ա, հա։ Այդ ցավերի մեջ մտածում, Վարդան ջան, բա որ ցած արքային մեղք ես գործում, բա դժողքի ցավերի ո՞նց ես դիմանալու, ես սրտի ցավին չես դիմանում։ Հարց է, չէ՞։ Ո՞նց ենք դիմանալու։ Բա մեզ թվում ա թե պիտի դիմանա, հլա սրսկվեցի, բան ասենք անցա, բանդա բա գալու սրսկվեցի։ Ամեն ինչի մեջ մենք պետք է գողություն մատուցենք Աստծուն։ Եվ նեղության, եթե նեղությունների մեջ եք, դժվարությունների մեջ եք, այո, Աստված հատուկ քեզ դրել ա նեղության մեջ, որ դու տենաս ո՞վ ես։ Աստված երկնքից նայում ա, գիտի ես ով եմ։ Շատ լավ գիտեն, ես եմ ինքս ինձ կերպար ստեղծել, որ ես դեմք եմ կամ ես ինչ եմ։ Բայց Աստված գիտի, չէ՞, ես ով եմ։ Այդ նեղությունների մեջ էլ երևում ա գոհ ես, եթե իհարկե ուզենանք այդ նեղությունները ճիշտ ով ապրել։ Որովհետև երբ որ պատերազմ ա լինում, գիտեք, որ զինվորները շարժվում են բոլորը մի ձևի հագնված, այսպես սափրված, հա՞, նայում ես, գիտես բոլորը լավ զինվոր են, բայց որ կռիվ ա լինում, պատերազմ ա լինում, վախկոտը փախնում ա, չէ՞, բանը լավ զինվորը կրվում, այերևում ա պատերազմ ժամանակ, ով ա լավ, ով ա վատ, ով է սրտի զինվոր, ով է իսկական զինվոր։ Նույնն էլ սա հոգևոր պատերազմ, Աստված թույլ ա տալիս նեղությունների մեջ ընկնենք, Աստված թույլ ա տալիս հիվանդությունների մեջ ընկնենք։ Այսօրվա եկեղեցիները ասում են, հիվանդությունները ամեն ինչ կա, առաջվա եկեղեցին տես չի մտածել։ Առաջվա եկեղեցին ասում է, հնարավոր ա մեր մեղքերի պատճառով Աստված հիվանդություններ ա տալիս, բայց դա ակնհայտ չի, օրհնություն ա։ Այն մեր մեղքերի վարձը, որ մենք ընդդեմ պիտի ստանանք, Աստված թույլ ա տալիս տես ստանանք, որ գոնե ամբողջովին կամ մի մասը վերանա այն դժվարությունների, որ մենք ընդդեմ պիտի քաշեինք։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ես չեմ ասում այսպես դատարկ բանը, պոզիտիվ մտածողություն, դրական մտածողություն բանը, ոչ, մենք իրոք խորը պետք է Քրիստոսի վրա հիմնված ամեն բանի համար Աստծուն հարկանք։ Եթե կարողանանք այսպեսի կյանք ապրել, իրոք Աստված մեզ կարողանա օգտագործել։ Հոգին մի մարեք։ Ահա տեսնում ենք, որ
այս նախադասությունը վերջացնենք, որ կիսակ չմնա, ամեն ինչում գոյություն մատուցենք, որովհետև սա է Աստծո կամքը ձեզ համար Քրիստոս Հիսուսով։ Աստված ուզում է, որ մենք այսպես ապրենք։ Ամեն ինչում, թե լայնության մեջ, թե նեղության մեջ, թե դժվարությունների մեջ, թե ուրախությունների մեջ, թե տխրությունների մեջ, ամեն ինչում գոյություն մատուցենք Աստծուն։ Սա է Աստծո կամքը։ Շատ հաճախ մենք ասում ենք, մենք Աստծո կամքը չգիտենք, ո՞նց իմանանք, չէ՞։ Աստծո խոսքը որ կարդանք, իմանանք, ահա քեզի մի հատ Աստծո կամք։ Ամեն ինչում գոյություն մատուցիր Աստծուն, Քրիստոս Հիսուսով։ Այսինքն մենք այնքան հավատ պետք է ունենանք, որ հավատանք, եթե ես չեմ հավատում, որ Աստված բարի է, ամեն մեկս մեր ուղեղի մեջ ինչ-որ Աստծո պատկեր ունենք, չէ՞։ Մտածում ենք Աստված սենց Աստված ինձ է։ Բայց երբ որ երիտասարդը մոտեցավ Հիսուսին, ասեց բարի վարդապետ, Հիսուսը շատ լուրջ բան ասաց, Աստծուց բացի ոչ մեկ բարի չի։ Մենք մտածում ենք, ես ավելի բարի եմ, քան ստե Տեր Աստվածը, կամ ես ինչ ավելի բարի եմ, քան ստե Աստվածը, բայց Հիսուսն ասում է, ոչ մեկ բարի չի, ոչ մեկ, մենակ Աստված է բարի։ Եթե ես հավատամ սրան, ուրեմն ամեն փորձանք, ամեն նեղություն, որ գալիս է, ես կհավատամ, եթե Աստված բարի է, իմ բարիքի համար է թույլ տվել, չէ՞։ Այսինքն մենք պետք է լուրջ հավատը, մեր հավատի միտքը փոխենք, Քրիստոս Հիսուսով պետք է փոխենք և իրոք հավատանք, որ Աստված բարի է։ Ես չգիտեմ, մենք ինչ Աստծո ենք հավատում, բայց մենք պետք է հավատանք, որ Աստված բարի է, եւ ոչ թե Աստված բարի է, միակ բարին Աստված է, մենք սենց պետք է հավատանք։ Հոգին մի մարեք, ահա մենք տեսնենք, որ Սուրբ Հոգին պատգամ է տվել, փառք Աստծո, որ մարդիկ կան, որ կարողանում են լսել Սուրբ Հոգու ձայնը, չեն մարում այդ Սուրբ Հոգին, և երկու տարբեր, ուրեմն մարդկանց կամ խմբերի նույն պատգամն է տալիս Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին միշտ էստես է, նույն պատգամն է տալիս։ Մի շատ հայտնի սուրբ կար, Մակեդոնացի, իր անունը Մակեդոն էր, այդ ժամանակ, որ ինքը ապրում էր Անտիոքի կողքում եղած լեռներում, շատ հայտնի էր, բոլոր քրիստոնյա աշխարհը իրան ճանաչում էր, մեծ հրաշքներ, այսպես բժշկություններ, բաներ, ինչ ասես ինքը տենց Ռիխոսկով, այսպես սուրբ մի կյանք էր ապրում, բոլորը ճանաչում էին, և Անտիոքում այնպես պատահեց, որ ինչ-որ խումբ եկավ, այսպես այսօրվա բառով ասած էքստրեմիստների, որոնք հարձակվեցին, գրգռեցին ամբոխին, հարձակվեցին և կայսրի և նրա կնոջ, նրա երեխաների արձանները քարկոծեցին, ջարդեցին, փշրեցին, բան, որը նշանակում էր հենց կայսրին սպանել, այն ժամանակվա հենց օրենքներ, ձեռք բարձրացնել կայսրի վրա։ Այս նուրը իհարկե հասավ Ռոմ, հասավ Բյուզանդիա, և կայսրը զորք ուղարկեց, որպեսզի գան և Անտիոքը ոչինչ չասնի։ Իսկ Սատանան ինչ ոնց կարա անի, Անտիոքը քրիստոնեական լուրջ կենտրոն էր այն ժամանակ, ամենամեծ կենտրոններից էր, մեկ Ալեքսանդրիան էր, մեկ Անտիոքն էր, մեկը Ռոմն էր, վերջը, այսինքն Սատանան մի քանի խուլիգանների գրգռելով ուզեցավ այդ բանը վերացնի, այդ քրիստոնեական մեծ կենտրոնը, այդ ժամանակ Անտիոքում քարոզում էր Հովհաննես Ոսկեբերանը, հենց այդ ժամանակ, և կայսրը զորք ուղարկումա, որպեսզի Անտիոքը սրի քաշեն, քանի որ իրան անարգել են և այլն, և այդ ժամանակ Սուրբ Հոգին Մակեդոնին, որը կյանքում մարդու տես չէր իշնում քաղաքվան, ասում է, ինչի գնա թագավորական ճանապարհին կանգնի։ Սուրբ Հոգի Մակեդոնը գնում թագավորական ճանապարհին կանգնի, դեռ զորքը գալիս է։ Զորքը գալիս է, և տեսնում են ցնցոտիներով բանի շուն մի հատ աղքատ է գալիս, կանգնում են այս գլխավոր սպարապետը զորքի, ասում է, դու ով ես, ասում է, ես Մակեդոնն եմ, ես որ լսում է, իշնում է ծունկյա գալիս սրբի առաջ, քանի որ շատ այտենց հայտնի մեկն էր, ասում ուր ես գնում, ասում է, գնում եմ Անտիոքը ոչնչացնեմ, ասում է, գնաս թագավորին կասես, ճիշտ է, խփել են արձաններին բան, բայց դրանք կավ են, քար են, բան են, մենք կարող ենք նորից վերականգնել, դու ինքը թագավոր լինելով սովորական մարդ ես, այդ մարդկանց, որ ոչնչացրեց իրը, ով է վերականգնելու իրանց, ով է իրանց նորից ստեղծել, դու, քարը մենք նորից կստեղծենք, բայց դու, որ մարդկանց ոչնչացնում ես, դու պատասխանատու ես, դու կարող ես իրանց նորից ստեղծել։ Այս սպարապետը ամբողջ զորքը այսպես հանդիմանում են, շուռ են գալիս, գնում են հետ, բան, Կոստանդնապոլիս։ Բայց այս բանից վերխաբար էր Հովհաննես Ոսկեբերանը, և ինքը քարոզում էր եկեղեցուն, և քարոզում էր, և ասում էր, այս պրոցեսը սենց կարճ չի տևում, շատ երկար է տևում, ես կարճ
կարճ մի փոքր հարցասպանեցի, ուղղակի Սուրբ Հոգի ոչ կարա երկու տարբեր մարդկանց նույն ժամանակ պատգամներ տա։ Եվ ինքը քարոզում էր եւ ասում էր, որ մենք արժանինք, որ մենք կոտորվենք։ Մենք արժանինք, որ կայսրը գամեզ ոչնչացնի, եւ այնպեսի քարոզներ անում, որ կարդում էի գիրքը եւ տեսնում էի, որ մարդիկ լացել են, իրանցին խփել, այսպես մազերն են փիտել, բան, այսպես լուրջ ազդեցիկ խոսքա եղա։ Բայց երբ որ այսպես լացում էին եւ վայնասուն էին, բարձ ունի իմաստով վայնասուն էին բարձրացնում եկեղեցու, Սուրբ Հովհաննես Ոսկեգերան ասում էր, Աստված բարի է, Աստված մի ճար կգտնի, Աստված, եթե դուք իրոք ապաշխարեք, Աստված ճար կգտնի։ Ինքը ի՞նչ գիտեր, որ Աստված այն մյուս սրբին ասել է գնա զորքի դեմ կանգնի, բայց ինքը գիտեր, որ եթե մարդիկ ապաշխարեն, Աստված ճար կգտնի։ Ես Համլետ եղբայրը ես թուղթը, որ կարծեն ճիշտ անմիջապես ես պատմությունը հիշեցի, որ երկու տարբեր մարդկանց, երկու տարբեր սրբերի Սուրբ Հոգի նույն պատգամը տասա։ Իրանք իրարից բերխաբար, այն մեկին ասվա գնա զորքին հետ դու, այն մեկին ասվա դու ապաշխարություն քարոզի, եւ իրոք ես մարդիկ ապաշխարում են, իրոք լացով ես սկսնայի ծեծրով ապաշխարում եւ Աստված ես հարցը լուծում է եւ մենք քաղաքը չի վերանում։ Հիմա մենք էլ գիտեք մեր երկնային կայսրին, մեր երկնային թագավորին վիրավորել ենք, անարգել ենք իրապատկերը, մենք ենք իրապատկերը, էլի մենք անարգում ենք ամենուր մեր դիմացիններին, չնայած Քրիստոսի պատկերն է, եւ համբերության բաժակը կարա լցվի, եւ կարա ինչ-որ պահ գա, որ մենք չիմանանք, բայց ասում եմ, ժամերը, ժամանակները Աստծո ձեռքին է, Աստված կարա իր զորքին ուղարկի հեշտակներին, գամեզ ոչնչացնի, սպառնալու մեջ էլ այսպես էլ ասում եմ, բայց եթե մենք իրոք ամբողջ սրտով ապաշխարենք, Աստված հետ կկանգնի այդ մտադրությունից։ Աստված չի ուզում, որ մենք մեռնենք, Աստված ուզում է, որ մենք ապրենք, Աստված ուզում է, որ մենք ապաշխարենք եւ ապրենք։ Մենք պետք է ապաշխարենք, մենք պետք է մեր քրիստոնի անունը դատարկ տեղը մեր վրա չվերցնենք, եւ այդ ժամանակ Աստված մեր միջոցով իրագործ կանի, ոչ որ մենք ունենք Աստված օգտագործի եւ կանի։ Հոգին մի մարեք, մարգարեությունները մի առամարեք, ամեն բան փորձեցեք եւ բարին ամուր բռնեք։ Չարի ամեն մի երևույթից հեռու մնացեք։ Նույնիսկ եթե մենք տեսնենք, ես բանի մեջ կարա չարի լինի, մենք պետք է զգուշանանք, արդեն այդ երևույթից պետք է հեռու մնանք։ Մենք ամեն բան կարող ենք փորձել եւ բարին ամուր բռնել, բայց մենք ավելի երջանիկ մարդիկ ենք, որովհետեւ քրիստոնեական 1700 տարի, մոտ 2000 տարի կյանք կա քրիստոնեական, մարդիկ շատ բաներ են փորձել, եւ մեզ այդ փորձառությունը փոխանցել են։ Մենք կարող ենք այս փորձառությունը վերցնել եւ օգտագործել, այսպես չի, անպայման չի ամեն բան մենք նորից փորձել։ Մենք սովորական կյանքում այսպես ենք վարվում, չէ՞։ Մեր սովորական կյանքում տեսնում ենք մեր ծնողները ոնց են այս բանը անում, կամ գնում ենք վարպետի մոտ, արեստ ենք սովորում, տեսնում ենք ինքը ոնց անում։ Մենք սովորական կյանքում այսպես անում ենք, մեքենա վարելու ասում ենք, մի հատ սովորացու, չէ՞, ենք ասում ենք, ռույլը սենց կպահես, խորոստը սենց, այսինքն մենք իրանց փորձառությունները վերցնում ենք։ Այն նույնն էլ հիմա նույն բանը մենք կարող ենք հոգևոր կյանքում օգտագործել, անպայման չի ամեն մեկս մեր կյանքը անցնենք հոգևոր, մարդիկ անցել են, մարդիկ փոխանցել են, մենք եկեղեցու անդամ ենք, եկեղեցին կենդանի է, բոլոր Սուրբ Ննջեցյալները այսօր երկնքում կենդանի են, այստեղ մենք եղբայրներ, քույրեր ենք, որոնք փորձառություն են, թե այնտեղ, թե այստեղ, մենք կարող ենք այդ փորձառությունը օգտագործել։ Մեզնից առաջ մարդիկ անցել են այս ճանապարհը, Քրիստոսն անցել է այս ճանապարհը, մենք այդ ճանապարհով պետք է քայլենք։ Եվ չարի ամեն մի երևույթից հեռու մնացեք։ Եվ խաղաղության Աստվածը ինքը թող ձեզ բոլորովին սրբացնի ձեր հոգին, անձը, միտքը, մարմինը, ամբողջապես անարատ պահի, մինչև մեր Տեր Իսուս Քրիստոսի գալուստը։ Մենք պետք է այս բոլոր բաների մեջ թույլ տանք, որպեսզի խաղաղության Աստվածը մեզ սրբացնի, մեզ սրբացնի։ Մենք ամբողջապես պետք է սուրբ լինենք, ոչ միայն մեր հոգին պետք է սուրբ լինի, մեր մարմինը, մեր միտքը, մեր ամբողջությամբ մեր մարդ էակը, այս որ կոչվում է մարդ, մարդը միայն մարմին չի, մարդը միայն հոգի չի, չէ՞, մարդը այս ամբողջությամբ, մենք ամբողջությամբ պետք է սուրբ լինենք, եւ պետք է թույլ տանք, որ Տեր Աստվածը սրբացնի մեզ։ Եթե թույլ չտանք, ուրեմն եթե մենք համառենք, Տեր Աստվածը թույլ չի տա, Տեր Աստվածը չի կարող մեզ սրբացնել, որտեղ ինքը չի ստիպում, ինքը սպասում է, որպեսզի մենք թույլ տանք, մենք բացենք իր ազորության առջև մեր տղները, մեր սիրտը, այսպես ասենք։ Աստված միշտ
այսպեսի կատարյալ հավատա ընդվում, պարսիրտա ընդվում, ոնց որ պատարակի ժամանակ չէ, ասմա միամիտ մտքով, միամիտ սրտով, կատարյալ հավատով չէ, պարս մտքով, վերջը, պարս սրտով, պարս մտքով, այսպես կատարյալ հավատով, աստված այսպեսի մարդիկ ընդվում, քանի որ ժամանակը վերջանում է, մեկ պատմություն եմ պատմեմ, ես գիտեմ, որ սիրում եք, երբ որ սրբերից պատմություն եմ պատմում, որտեղ ինձ ասել են ամեն անգամ, դրա համար ես էլ պատմում եմ։ Այսպես Անտոն Անապատականի աշակերտներից մեկը կար, որ կոչվեր Պողոս Պարզամին, շատ պարզ մարդ է լինում ինքը, մինչև հավատաց, մինչև այսպես վանական դառնալն էլ շատ պարզ մարդ է լինում, գեղեցկուի կին է ունենում, որը այսպես վատ վարք է ունենում, մի օր հանդիս գալիս է, տեսնում է սիրեկանի հետ, իրան ասում են, բան, բայց ինքը տենց մինչև իրան մտքով ինքան պարզ մարդ է լինում, իրան մտքով չի անցնում, ոնց կարա կինը ուրիշ բան անի, ուղղակի չի պատկերացնում, որ տենց բան հնարավոր է աշխարհում, այդպեսի պարզ մարդ է լինում, հետ որ գալիս է տեսնում է, ասում հա փաստորեն էս իմ կնիկը չէ, էս մարդու կնիկն է, ասում հա հաջող ձեզ, գնում է բան, անապատ, որպեսի վանական դառնա, կնոջը նվիրում է իր սիրեկանին, ասում քանի որ սա իր կինն է փաստորեն, ոչ թե իմ կինն է, ես գործ չունեմ այս կնգայի, թողում է գալիս է, վերջը, և խնդրում է հայր Անտոնին, որպեսզի ընդունի իրան, պատմությունը մի քիչ երկար է, այսպես տարբեր փորձություններով բանով անցկացնում, քանի որ արդեն 60 տարեկան է լինում այդ ժամանակ այս մարդը, Անտոն ասում է չես կարող դիմանալ, կամ վերջը, բայց դիմանում է և տարբեր չարչարանքներով, օրերով սոված է թողում, հետո ժամերով աղոթք են անում, և այլ և այսպես, մի քանի օր հետո վերջում բան է լինում, նստում են հաց ուտելու, 4 հատ սուխարի, այսպես 4 հաց է հանում, 3 հատը տալիս է Պողոսին, մեկ ինքն է վերցնում, սկսում են ուտել, չէ, ասում է հաց ուտենք, ասում է ոնց կասես, և այս բանը, այս խոսքը, որ ասում է ոնց կասես, ավելի է հավանում Սուրբ Անտոնը, քան այդ բոլոր չարչարանքներով, որ անցել էր, ասում է, պաստորը ես մարդիրով պատրաստ է հնազանդվելու էլ, և այսպես, երբ որ սկսում են ուտել, ինքը ուտում է մեկը, տեսնում է մարդը սկի կեսն չի կերել, որտեղ ծեր է լինում, այսպես դժվար է ուտում, դա, ասում է կեր, ասում է չէ, ասում է ինչքան դու ես ուտում, այնքան ես, վերջը գլուխներ ճիշտ ցավացնեմ, վանական է դարձնում, մեկ տարի այսպես ապրում է, և այս իրա պարզությունը, իրա մաքրությունը այնքան է լինում, որ աստծո մեծ շնորներ է ստանում, այն աստիճանի, որ մարդուն տեսնում է, գիտի իրա հոգու մեջ ինչ է, այսպեսի շնորներ է ստանում, և Անտոն Անապատականը, ինքը գիտեք, ամենամեծ սրբերից է համարվում, և Անապատի ամենամեծ սուրբն է համարվում, երբ որ բերում են դիվահարներին, աղոթքով այսպես բժշկում է, մի օր մի հատ երիտասարդ են բերում, որի մեջ, ասում այն ինչ-որ այսպես բարձրագույն մի հատ ձև է լինում, չգիտենք ով է դա, և Անտոնը նայում է այս երիտասարդին, ասում է ես նրան չեմ կարող անել, տարեք Պողոսի մոտ, Պողոսի կարանի, վերջը, բերում են Պողոսի մոտ, ինքներ է գալիս, ասում է այս երիտասարդը դիվահարը, թևին հանի, այս Պողոսը ասում է բա դու հայր սուրբ, ասում է ժամանակ չունեմ, ես գործել ունեմ, դի գնա։ Վերջը, գնում է, մեզ Պողոսը ասում է, լսի ասում է, հայր Անտոն ասում է, որ դու դուրս գաս։ Այս դևնել ասում է, այ բիձա, այ շատակեր, ինչ հայր Անտոն, ինչ բան, դով ես, բա վերջը, ասում է, հայր, հայր, մեկ էլ ասում է, դու սարի թե չէ, Հիսուսին կասեն, կտենաս թե քոալը ինչ կրնի։ Վերջը, սկսում է, հայր էլ Նաշճյանի, որ երկնքի դեմ է սկսում, հայր, մեկ էլ դուրս են գալիս այդ բանից, գնում է այդ կեսորին պատկերացրեք Եգիպտոսում, ոնց որ Բաբելոնյան քեջի մեջ էլի նստես, այդպես գնում է մի հատ քարի վրա նստում է, ասում է Տեր Հիսուս, կնստեմ ստե, կմեռնեմ, մինչև այդ բանը իրան հուշան ես էլի, այսպես նստում է այս քարի վրա, և այդ դևը սկսում է գոռալ, ասում է սրա միամտությունը, պարզությունը ինձ հանում է, և ասում է մեծ այսպես օձի տեսքով դուրս է գալի, և գնում է դեպի կարմիր ծովը, երիտասարդը բժշկում է, և այսինքն այս պատմությունը, այսպեսի շատ պատմություններ կա, ես այս մեկը պատմեցի, այս մարդու պարզության համար, պարզ մտքով, կատարյալ հավատով, իրոք Աստված այսպեսի մարդիկ է փնտրում, որպեսի պարզ հավատ ունենանք, իրոք հավատանք Աստծուն, իրոք հավատանք, որ ինքը բարի է, և ոչ թե մեր կրկին զորտանք կամ մեր մտքին, մի պատմություն պատմեմ և ավարտենք, քանի որ չէ, ժամացույցին նայում եմ, որ ճիշտը նայելն է։ Ուրեմն հայր Արսենը, որը գիտենք, որ կոչվում էր կայսրերի հայր, քանի որ իրանց դաստիարակն էր, իրանց էր այսպես կայսրերին դասավանդում էր, այսինքն եթե դասավանդ էր նա, պատկերացրեք այն ժամանակով ամենակրթված մարդն ա եղել,
եւ ամենահարուստ մարդկանցից է եղել, երբ որ որոշումը վանական դառնա, մի օր պալատից մեկը գալիս է անապատ, տեսնում է մի հատ եգիպտացի վանականին, հայ Արսենը հարցեր է տալիս եւ այս մարդը պատասխանում է իրան։ Եգիպտացի վանականներն էլ մեծամասն ոչ բոլորը, բայց 99%-ով պարզ գյուղացի մարդիկ է եղել, այսպես։ Եվ ասում է, գայթակղվում է այս մարդը, ասում է, դու Ռոմի ամբողջ իրավունքը գիտես, անգիր, հունական ամբողջ ես բանը գիտես, ես բանը, ես սովորական մարդ ես, ոնց եմ, ոնց եմ ասում, այո, ես Ռամիկնով ա, որ սրան հարցում ես, բան, ասում այո, ես Ռոմի ամբողջ իրավունքը գիտեմ, հունական ամբողջ ճարտարախոսությունը բանը գիտեմ, բայց ես Ռամիկի իմացածի այլ ու բներ չգիտեմ ես։ Եվ այսպես ուրեմն բանանում, այնպես որ ծերի քույրերս եւ եղբայրներս, մենք կարող ենք լինել, տեսեք, երկու տարբեր մարդկանց այսօր եկեղեցին հիշացրեց մեզ. Փողոս Պարզամիտը, որը անգրագետությունից պարզ մարդ էր, եւ Արսենը, որ ամենազարգացած, ամենակրթված մարդն էր, բայց երբ որ իրանք իրանց էս բացեցին իրանց սիրտը Աստծո առաջ, Աստված ուրեմն այցելություն արեց եւ օրհնեց. Հիմա մենք պատգամ ունենք Պաստորեն Աստծուց, ես ճիշտն ասած այսօր քիչ ուրիշ բան եզում կարոզել, բայց այս բանը, որ Կարդաց Համլետ եղբայրը, այդպես ինչ որ Աստված այսպես փոխեց այս բանը, մենք պատգամ ունենք եւ այս պատգամը կարեւոր է, ոչ թե մենք չգիտեինք ավետարանից չգիտեինք բան, բայց Աստված հիշացնում է ժամանակ առ ժամանակ հիշացնում այս բանը, միակ բանը, որ մեզ կարա խանգարի մեր եւ Աստծո միջև լինի, սա մեր մեղքերն է, ուրիշ ոչ մի բան չկա, որ մեզ խանգարի Աստծուն, դրա համար Աստված խնդրում է մեզ, հորդորում է, հրամայում է, որ ուսնենք մեր մեղքերից հրաժարվենք, որպեսզի այս կապը վերականգնվի։ Եթե մենք վերականգնենք Աստծո հետ, մեր կապը ոչ մի զորություն աշխարհում, ոչ մի իշխանություն, ոչ մի պետություն չի կարա մեր դեմ կանգնել։ Մենք պետք է այսպես հավատանք եւ միշտ ուրախ լինենք, ամեն բանում փառք տանք Աստծուն, գողություն տանք Աստծուն, թույլ տանք, որ Տեր Աստվածը մեր մեջ աշխատի ու փառավորվի ամենասուրբ երկրությունը։ Ամեն։ Մենք մի հատ էլ այս պատգամը կարդանք, որ վերջի աղոթն են սրա հիման վրա անենք։ Գիտես, դուք ազգովի անգամ ձեզ քրիստոնյա համարողներդ թաթախված եք մեղքի մեջ, եթե չապաշխար եք, սրանից վատ շատ ավելի վատ բաներ եմ թույլ տալու, սրբվեք մեղքերից, ինչպես նիմբեն, սկսեք ամենափոքր մեղքերից, ամեն օր մի մեղք հաղթահարելով մոտեցեք ինձ, Հիսուս Քրիստոսին։ Տերը թող ողորմի, այս պատգամը մեր մեջ կյանք դառնա։ Ամեն։